Հանրությունը տեսել է իր բանակի գեներալների դղյակները, որոնք առուցվել են հանրապետության ամբողջ տարածքով եւ այդ թվում մայրաքաղաք Երևանի սրտում։ Առանց ավելորդ կաշկանդվածության, առանց քաշվելու, առանց ամաչելու, առանց երկմտելու, որ այդ դղյակները իրականում դիվերսիա են հենց պատերազմող հանրության ու պետության դեմ, հանրային հոգեբանության ու ենթագիտակցության դեմ։ Երկրի քաղաքական եւ ռազմական վերնախավը ուղակի արհամարած է ունեցել այդ հետևանքները, հնարավոր այն ռիսկերը, որ պարունակում էր հանրության աչքի առաջ այդպիսի ցոփ, շվայտ, շքեղ կյանքի կառուցելը, այն դեպքում, երբ հանրության մի ստվար զանգված մի կերպ էր ծայրը ծայրին հասցնում իր կյանքում, այն դեպքում, երբ չէր ստանում որևէ հոդաբաշխ պատասխան այդ գեներալներից ու նրանց քաղաքական ղեկավարներից, թե ինչ ծագում ունեն այդ դղյակներն ու կարողությունը։ Ավելին, կարող էին հնչել ցինիկ պատասխաններ ու հնչում են առ այսօր, ընդհուպ նախկին պաշտպանության նախարարի մակարդակով, թե դղյակները իրենցը չեն և թող հանրությունը պարզի, թե ումն են։ Այն դեպքում, երբ մենք ապրում ենք շատ փոքր երկրում և իրականությանը ծանոթանում ենք ոչ թե մամուլից, այլ մեր իսկ աչքով, վաղ թե ուշ։ Բայց այստեղ դիտարկել թիրախում մեկին նշանակում է գնահատել խնդիրը ոչ ամբողջությամբ։ Անկասկած, այդ համակարգի քաղաքական ղեկավարները թիվ մեկ պատասխանատուներն են, սակայն մեկ առ մեկ պատասխանատու են բոլոր նրանք, որոնք տրվել են այդ շքեղություններին ու գայթակղություններին և փաստորեն հավաքականորեն կոլեկտիվ կերպով համակողմանիորեն քայքայել Հայաստանի դիմադրունակությունը։ Որովհետև այդ օրինակ կենսակերպով հանրային լեգիտիմությունից զրկված իշխանությունը լեգիտիմություն էր փնտրում արտաքին միջավայրում, փնտրում իր գոյության գլխավոր հովանի, այսպիսով Հայաստանը դնելով արտաքին ուժգին կախվածության մեջ, ներսում կամա թե ակամա վերածվելով Հայաստանի հանդեպ դիվերսանտների։ Այդպես է պետությունը զրկվել իմունիտետից, խոցվել նախներսից, միջ դրսից հարվածներ ստանալը։ Արման Բաբաջանյան։ Հարություն Մկրչյանը գրում է. Նիկոլ Փաշինյանը դերևս 2018 թվականին ուզում էր Դավիթ Տոնոյանին, պաշտպանության նախարար Վալերի Օսիպյանին, ոստիկանապետ Արտուր Վանեցյանին, ԱԱՑ-պետ Հունան Պողոսյանին, Սյունիքի մարզպետ կարգելով հեղափոխություն ռեալիզացնել։ Այն ժամանակ հատուկենտ մարդիկ էին հանդգնում էյֆորիկ մտանլորտում հեղափոխության առաջնորդին ասել, որ մեխը մեխով չեն հանում և որ հնարավոր չի լինելու կոռուպցիան, անիրավությունը, քրեական ենթամշակույթը, օլիգարխիկ համակարգը կազմակերպել այն մարդկանց ձեռքերով, որոնք դրա պատերը շարել են։ Մեր ուղղությամբ քարեր էին նետում, թե բա թողեք թող աշխատեն, իրավիճակը տնօրինվում է։ Թե ինչ եղավ հետո ցավալիորեն գիտենք բոլորս։ Արտուր Վանեցյանը, Դավիթ Տոնոյանը, Վալերի Օսիպյանը, Հունան Պողոսյանը սոսկ անձինք չէին, այլ ռեժիմի կրողներ ու ոչ իրենց էր հնարավոր փոխել, ոչ էլ առավել եւս իրենցով ռեժիմի բարքերն ու հետևանքները։ Ժամանակը սապացուցեց։ Հիմա հարց. Դավիթ Տոնոյանին պատերազմի ավարտից 1 տարի հետո կալանավորել եք, որ ինչ անեք։ Դատեք միայն այնքան, որքան հասցրել է հետքերը մաքրել։ Հա, մեկ էլ են մարտի 1-ի գործից ինչ կա։ Ջրվեց գնաց։ Ցավալիորեն հիմա էլ այսքանից հետո էլ խոսում են քչերը, ու քչերն են խոսում հանուն ընդհանուրի։ Որոշ մասն արդեն այս ամենի հետ համակերպվել ու անտարբեր է դարձել։ Որոշ մասը ուզում է պատերազմն ու պետության բոլոր խնդիրները փաթաթել միայն վերջին իշխանության պարանոցին ու չի տեսնում պատճառը հետևանքային լուրջ կապերն ու մեր գլոբալ պրոբլեմները։ Որոշ մասը ուզում է պատմություն կեղծել ու սրբացնել երբևէ չսղագրվող ռոբասերժիզմը։ Որոշ մասն էլ մինչ այժմ ասում է՝ «Թողեք, թող աշխատեն»։ Քչերն են, որ դեռ չեն հոգնել, չեն կոտրվել, չեն հիասթափել, չեն կորցրել ողջախոհությունը, անկողմնակալությունը, պայքարի եռանդը։ Հույսը իրենք են։ Հարություն Մկրչյան։ Հիմա էլ մարդկային ցեղի այս կիսաֆաբրիկատները նոր միտք են ворոճում Հայաստանի թրկածում։ Ուրիշ բանով չկարողանալով շահել ժողովրդի վստահությունը, սրանք իշխանությանը մեղադրում են Հայաստանը թրքացման տանելու մեջ։ Այս բարբաջանքը վտանգ չի ներկայացնում, քանի որ տխմարություն է, հորինված ցալքեր չունեցող ուղեղներում։ Սա եղկելի է նրանով, որ Հայաստանում կան քաղաքական ճիճուներ, որոնց ատելությունից ու իշխանատենչությունից մթագնած ուղեղներում այսպիսի այլասերված ու հրեշավոր միտք է հասունանում, ու մեկ ուրախ հասնում՝ այ անասուններ։ Ընդդիմությունը չակերտավոր։ Անուն ուզում եք Հայաստան, պատիվ ունեմ Բևեր կամ Ալյանս դնել, հետապնդում են մեկ նպատակ՝ իշխանության բերել Ռոբերտ Քոչարյանին։ Մնացած լոլոները քաղաքական քյանդրբազություններ են։ Լյովա Եղյազարյան։
Արթուր Վանեցյան, գեներալ, դավաճանեց վարչապետին, հոխորտաց, թե ինքը դեռ կխոսի, թքեց փայտիկին ու դարձավ մորքուր. Մոսի, գեներալ, դավաճանեց վարչապետին, հոխորտաց, փորձեց խոսել, բան չկար խոսելու, թոքերից քամի դուրս եկավ, թքեց փայտիկին. Օնի Գասպարյան, գեներալ, դավաճանեց վարչապետին, իր չեղացալով փորձեց զինված հեղաշրջում անել, հոխորտաց, թե ինքը կխոսի, թքեց ինքն իր ճակատին. Դավիթ Տոնոյան, դավաճանեց վարչապետին, թքեց փայտիկին ու նաև իր ապրած կյանքի ճակատին, դարձյալ հոխորտաց, որ դեռ կխոսի. Այս տուպոյ ու անգրագետ գեներալների շարանը դեռ կարող է շարունակվել, սակայն կարևորը դա չէ, այլ այն, որ ինչքան է մաքուր անբից ապրել ու գործել վարչապետը, որ այսքան օցի կծած չարիքները չկարողացան այդքան հոխորտանքներից հետո մի բան սաղացնեն վարչապետի վրա. Այստեղ են ասել, եթե դուք թքեցիք փայտիկին, ազգն էլ թքի ձեզ վրա, դավաճան սրիկաններ։ Տիգրան Սիմոնյան։ Մինչև 2018-ի հեղափոխությունը ով էր պատրոնդավոր, նույն ինքը Դավիթ Գալստյանը։ Նա Ղազախստանում 1990-ական թվերին զբաղվել է Բեռնատար ուղղաթիռով բեռներ տեղափոխելու գործով, այնուհետև նա հայտնվում է զենքերի առևտրով զբաղվող եվրոպական մաֆիայի կլանի մեջ։ Վերջիներս ֆինանսավորելով Դավոյին ուղարկում են Վրաստան։ Մաշենիկ Դավոն աջուձախ փողեր շրայլելով կապ է հաստատում Վրաստանի զինված ուժերի զենքի մատակարարմամբ զբաղվող զինվորական պաշտոնատար անձանց հետ և որոշ ժամանակ անց բազմատեսակ խարդախությունների համար հայտնվում է Վրաստանի ԱԱԾ-ի ուշադրության կենտրոնում, սակայն մինչև նրա նկատմամբ հետախուզում հայտարարվելը պատրոն Դավոյին հաջողում է ծլկել։ Զենքով զբաղվող միջազգային մաֆիան որոշ ժամանակ անց պատրոնին մեծ գումարներ է ֆինանսավորում և գործողում մեր երկիր։ Նա նորից աջուձախ գումարներ շրայլելով դուրս է գալիս Տարոնի ու Սերժի Վաչոյի վրա։ Առաջին հանդիպանվայրը Համալիրի հարևանությամբ գտնվող հայտնի արչանոց օբյեկտն է եղել։ Պատրոն Դավոն Սերժի Վաչոյի հետ իր կապերը էլ ավելի ամրապնդելու նպատակով ձևական մեկի հետ նշանվում է, որպեսզի Սերժի Վաչոյին դարձնի իր հարսանիքի քավորը։ Այնուհետև ինքն է դառնում Սերժի Վաչոյի տղայի հարսանիքի քավորը։ Այստեղից էլ սկսվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերին պատրոն Դավոյի միջոցով ժամկետանց 80-ական թվերի խլամզենքի մատակարարումն ու հարյուրավոր միլիոն դոլարների յուրացումը Սերժի, Սերյանի, Խաչատուրովի, Վաչոյի ու մյուս մանր-մունր չինովնիկների կողմից։ Պատրոն Դավոն Սերժի նախնդրական շտաբերին էլ է ֆինանսավորել, նույնիսկ Սերժի Վաչոյի հետ սուտինորություն են արել, այն է, դրսի հյուրերի համար ինքնաթիռով Ուկրաինայից աղջիկներ են մատակարարել, սա հայտարարության վերջն է։ Իսկ ամենամեծ տականքությունը պատրոն Դավոյի կողմից տեղի ունեցել մինչև 2016 թիվը, բանակին ոչ պիտանի մինչև 20 միլիոն դոլար արժողությամբ զենքի մատակարարումը, որի համար նրան պետք է կալանավոր էին, իսկ այդ թափոնը հետ ուղարկին։ Դա չի արվել, Սերյան Օհանյանը այն դատարկել է տվել Էրեբունի օդանավակայանում։ Սուտ է, որ ասում են առանց մուծման այդ զենքի խմբականակը պահետրվել, այդ անորակ զենքի գումարը նախորոք բանակի կողմից մուծված է եղել։ Սիրելի հայրենակիցներ, ես կասկածում եմ, որ այդ ոչ պիտանի զենքը սղացնելու նպատակով պատերազմի ժամանակ ուղարկվել է Արցախ, որի պատճառով էլ մենք այդքան զոհեր ունեցանք։ Եթե պարզվի, որ դա այդպես է, այդ դեպքում Սերժին, Վաչոյին, Սերյանին ու մյուսներին նույնիսկ մահապատիժն է քիչ։ Ավելին, պատրոն Դավոն Տարոնին որպես լավություն նրանից մի քանի միլիոնով գնել է մեր Երևանի կրկեսն ու այն վերավաճարել Տաշիր գրուպին։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ լավ է լինելու, բոլորն էլ կպատժվեն, շտապել պետք չէ։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Փայլակ Ուրուսյան։